Գորելով կայում կող կողքի ապրում են 4 ազգերի ներկայացուցիչներ։ Գյուղում կա նաև բազմաթիվ արդիական հիմնախնդիրներ։ Այդ իսկ պատճառով գյուղական ծրագրի շրջանակում գյուղացիների հետ հանդիպումը բավականին երկար տևեց, քանի որ տարբեր էին ցանկությունները դժվար փոխմբռնումը։ Սակայն վերջնական եզրահանգման որոշվեց հատկացված գումարը ծախսել գյուղի ակումբյատորների ձեռքբերման համար։ Եֆրեմովկա գյուղի բնակիչների համար առաջնային է ջրամատակարարման համակարգի կայունացման հարցը։ Այդ իսկ պատճառով բնակիչները որոշեցին գյուղի զարգացման ծրագրից իրենց գյուղին տրված գումարով լուծել հենց այդ խնդիրը։ Որոշեցինք գյուղով սարքենք ասոցը, առանց զապաստենք մեկ է ճամփեքի սարքենք մեր մնացած փողը։ Մենք հանդիպումներ ունեցանք Կարելովկայի համայնքի բնակիչների հետ։ Կարելովկա գյուղում բնակիչների պահանջները շատ էին, հատկացած գումարը կազմում է 27,600 լարի։ Ի վերջո այն եզրակացության եկան, որ այդ գումարը ծախսեն տեսակատարությունների շենքի համար, տան համար, սեղանաթոր ձեռբերելու համար։ Եֆրեմովկա գյուղում նույնն է, ժողովուրդը պահանջում է բազմիցս բաներ, բայց այդ 5,800 լարի է նախատեսած հատկացված Եֆրեմովկա գյուղի համար, ջրամատակարարման համակարգը կարգավորելու համար պահանջեցին, ուզեցին խոր պոմպ, այսինքն գլոբինի նասոս ձեռբերել։ Մնացած գումար եթե կմնա, ճանապարհները վերանորոգվել գյուղամիջյան։ Երկու գյուղերում էլ գյուղի զարգացման ծրագրով հատկացված գումարների ծախսման շուրջ բանակցություններն ավարտվեցին առաջնային անհրաժեշտություն համարվող խնդիրների լուծմամբ, ինչը գոհացրեց և բնակիչներին, և ծրագրի մանրամասն իրազեկողներին։